Բարեկամներ, եթերում հայոց հող հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Սա մեր երրորդ հաղորդումն է, ես որպես հաղորդման հեղինակ կարծում եմ անհրաժեշտություն չկա այս անգամ ևս ներկայացնել մեր հաղորդման նպատակի եւ առաքելության մասին։ Քանզի միայն կասեմ հետեւյալ տողերը, որը ձեզ շատ քաջ ծանոթ երկի տողերն են՝ հայոց աշխարհ, հայոց երկիր, հայոց հող, լայն աշխարհում քո գրգի մեջ ապրեմ թող, եւ հետո վերջում եթե մեռնեմ, քո գրգի մեջ մեռնեմ թող։ Սանք Սիլվա Կապուտիկյանի բանաստեղծության տողերն են, որը վերածվել է երկի։ Այսօր մեր հաղորդմանը հյուր է հրավիրված մի շատ հայտնի անձնավորություն, Մոսկվա բնակ քաղաքագետ Գրիգոր Քեցյանին։ Բարև ձեզ, սիրելի Քեցյան Գրիգոր։ Ես Գրիգոր Քեցյանին ճանաչել եմ, անկեղծ ասած ճանաչել եմ Facebook-ով։ Facebook-յան նրա գրառումներին ես, ինչպես ասում են, մշտապես կարող էի ստորագրել նրա յուրաքանչյուր գրածի տակ։ Եվ այդպես մի տեսակ հոգեկան կապ էր ստեղծվել, բայց առիթը ավելի ներկայացավ մի անսպասելի, երբ ես ավելի լավ ճանաչեցի այս մեր հարգարժան հյուրին։ Ուրեմն 1-2 ամիս առաջ, եթե հիշում եք, աշխարհի գրեթե բոլոր երկրների մայրաքաղաքներում, որտեղ հայեր կային, հայերը հանրահավաքների ցույցերի դուրս եկան, պահանջելով իրենց երկրների կառավարություններից, որ իրենց վերաբերմունքը ցույց տան Ադրբեջանի հանդեպ, որ հայ գերիներին բաց թողնեն։ Դա տարածվել էր աշխարհի գրեթե բոլոր երկրներում։ Ես գրեցի Facebook-յան իմ էջում, գրեցի, զարմանալի է, գրեթե բոլոր տեղերում կան հանրահավաքներ, բայց Մոսկվայի մեր հայրենակիցները ինչի են լռում, ինչու ոչ մի ձայն, ծպտուն չի ելնում, ինչի չեն ասում, ոչ մի խոսք։ Գրել էի Facebook-ում, մեկ էլ Մոսկվա բնակ մի կին, կարծեմ Նունե Բախշյան, արձականքեց, թե մենք պարոն Հարությունյան, շատ ենք ուզում նման միտինգի մասնակցել, նման հանրահավաքի, բայց ինչքան փորձում ենք, կազմակերպող նախաձեռնող չկա, դիմում ենք համայնքի նախակա Արա Աբրամյանին, ասում եմ, մինչև 10,000 ստորագրություն չլինի, չենք կարող թույլտվություն վերցնել։ Հիմա ո՞նց անենք, ասում եմ, 10,000, հիմա այս օրերին ո՞նց կլինի։ Ես գրեցի, ես ճանաչում եմ Մոսկվայում մի անձնավորության, Գրիգոր Քեցյան, դիմեք նրան։ Մեկ էլ ես 2 տողը հենց արդեն գրել էի, Facebook-ով պատասխանը ստացա, Գրիգոր Քեցյանն է արձականքում, գրումա, ինձ պետք չի դիմել, ես պատրաստ եմ այդ հարցով օգտակար լինել մեր ժողովրդին։ Եվ ահա, թե ինչպես օգտակար եղավ այդ անձնավորությունը, հենց ինքը Գրիգոր Քեցյանը, որը հիմա նստած է այստեղ, ես կխնդրեմ պատմեք, թե ինչպես տեղի ունեցավ հաջորդ շարունակությունը։ Այդ պատերազմյան ընթացքում հունվարի 15-ին ես որոշում կայացրեցի, որ քանի որ հագադրվող կողմերը, այսինքն մենք հայերս, միևնույն ժամանակ ադրբեջանցիները, որոնք թվով կարծես թե հավասարազոր են մեր թվականակին, այո, զգացի, որ կուտակված է մեծ էներգետիկա, որը կարող է բերել աղետալի հետևանքների, որովհետև աղետալի պայթունի, ես լինելով քաղաքագետ և կոնֆլիկտաբան, որոշում կայացրի ես ինքս մենացույց անել Ադրբեջանի դեսպանատան մոտ։ Պատրաստը տվեցինք պաստար, որի վրա գրված էր ազատություն բոլոր ռազմագերիներին, ու փորձեցի հասկանալ, ասենք, օրենսդրությամբ, Ռուսաստանի Դաշնության COVID-ի հետ պայմանավորված մեծ ցույցերը արգելված էին, և փորձեցի այդ ճանապարհը անցնել, տեսնելով, թե հումանիտար դաշտում
ինչպես կարելի է այդ էներգետիկան տեղափոխել հումանիտար դաշտ եւ ինչ ռեակցիա կստանանք մենք թե իշխանություններից միևնույն ժամանակ ադրբիջանի դեսպանությունն ասենք մեր հանրության կողմից եւ այլն երկու օր մենացույց անցնելուց հետո ես տեղափոխվեցի արեցի կոչ որ ինձ պետք է հերթափոխ որովհետեւ այն ժամանակ հունվարի 15-ից օթի ջերմաստիճանը մինուս 20 եւ ավելին էր այդ ընթացքում ես ունեցա հանդիպումներ ադրբիջանի դեսպանատան դիվանի գիտական ասենք ծառայության հետ անվտանգության մեր ասենք իրավապահ մարմինների հետ մոսկովյան եւ երբ հերթափոխ արդեն կայացավ ինձ հերթափոխեց Գագիկ Բաղդասարյանը հետո Դավիթ Տոնոյանը Տեսպանամը ոչ Աբանտոն հասարակական գործիչ է շատ ակտիվ դրանից հետո միացան կանայք նախապես նախապես որոշում կայացրեցինք որ կանայք չկանգնեն ադրբիջանի դեսպանատան դեմ այո բայց չաջողվեց իրենց համոզել եւ նրանք համարորեն այլ այսօր կանգնած են ադրբիջանի դեսպանատան մոտ եւ ես հետո տեղափոխվեցի արտաքին գործերի նախարարության մուտքի մոտ երկու օր կանգնելուց հետո հերթափոխով ես դիմեցի Ռուսաստանի դաշնության կրոնավոր առաջնորդ Վեհապար Կիրիլին այո օգտագործելով իմ անձնական ծանոթությունը իր հետ եւ խնդրեցի աջակցություն որ ինքը օգնի այս գերիների ազատման հարցով այո հետագայում ես երբ արդեն երկու տեղերում էլ օրական ամեն մեկը մի ժամ ու կես երկուս կանգնելով հինգական հոգի հերթափոխներով թվականակ արդեն ընդլայնվում էր մեծ աջակցություն ստացանք ես զգացի որ ես որպես նախաձեռնող կազմակերպիչ միևնույն ժամանակ լինելով քաղաքակետ եւ կոնֆլիկտապան ես անելիքներ ունեմ եւ դա պետքա չկապվի այդ հերթափոխների հետ այլ ես պետքա անեմ ավելի ուրիշ գործողություններ ես հայտարարեցի հացադուլ այո որը տևեց պաշտոնապես 9 օր բայց իրականում 11 օր տևեց հացադուլի սկսման ժամանակ ես դիմեցի ռուսաստանի դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին այո գերիների ազատման հարցով եւ ակցիան ես անվանեցի քաղաքացիական վերահսկում այն որ 8-րդ կետը երակողմ հայտարարության չի կատարվում այո դրանից հետո հացատուլի ընթացքում մի քանի համագաղակական կապեր տեղի ունեցավ եւ հացատուլի ընթացքում ես նախաձեռնեցի ստորագրահավաքի process-ը ստորագրահավաքը տեղի ունեցավ նախաձեռնող խումբը կոլեկտիվ նամակով դիմեցինք Ռուսաստանի դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին եւ ստորագրահավաքը հավաքվելով 10,000-ից ավել մենք ներկայացրեցինք արդեն Ռուսաստանի նախագահական աշխատակազմը որից մենք ստացանք պաշտոնական պատասխան որ այդ հարցերով պետքա զբաղվում է արտաքին գործերի նախարարությունը եւ միևնույն ժամանակ միջազգային կարմիր խաչ կոմիտետը մենք սկսեցինք արդեն պաշտոնական հանդիպումները այսինքն մեր քաղաքացիական դվյալ հումանիտար նախաձեռնությունը հա ձեր գրեց արդեն երկկողմանի շփումների մանդատ եւ սկսեցիք արդեն շփվել
զուգընթաց ավելանում էր մարդկանց քանակը, անկախ օդի ջերմաստիճանին, անկախ սերի, անկախ տարիքի, այդ այսօր օգտվելով արդյունքից ուզում եմ շնորհակալություն հայտնել այդ հոյակապ մարդկանց, որոնք իրենց ժամանակը եւ ցանկությունը օգտագործեցին այդ մեր գերիների ազատագրման հարցին, կասեմ, որ ինցիդենտներ եւս եղան, մեր հայրենակիցներից մեկին վրա գործվեց հանցագործություն, նա ստացավ ծանր մարմնական վնասվածքներ, երկու կողմանի կոտրվածք ծնոտի, հարձակում ադրբեջանցիների թե իշխանության, ադրբեջանի դեսպանության մոտ եղավ, նախաքննական գործը նախաքննական շրջանում է, քրեական գործը առայժմս հարուցված չի, ես դիմել եմ Մոսկվայի քաղաքապետ պարոն Սաբյանինին, որից մենք ստացանք տեղեկանք, որ այդ քրեական գործը գտնվում է իր ազդական վերահսկողության տակ։ Բացի դրանից հայ իրավապանների ասոցիացիայի հիմնադիրներից Ռուբեն Կիրագոսյանը և Շահեն Պետրոսյանը, երկու ասոցիացիա ունենք մենք, երկուսի իրավապաշտպաններն էլ շահագրգռված են և իրավապանական օգնություն են ցուցաբերում մեր Աշոտ Սարգսյանին, մեծ արդեն հանրային հարցականք է ստացել այդ ամենը և հույսով եմ, որ մեղավոր անպայման կպատժվի, իսկ ակցիայի շարունակականությունը հիմնականում մտադրված է, որ պետք է լինի անպայման մինչև վերջի գերին։ Ընթացքում երբ ես նամակագրական կապերը ինձ չգոհացրեցին, ես ստիպած եղա գնալ մեկ այլ քայլի, այսինքն երբ Կարմիր Խաչից և արտաքին գործերի նախարարությունից զգացի, որ հարցը ավելի քաղաքականացված է, քան հումանիտար դաշտում է, ես որոշեցի, որ վերջիվերջո ձայնս բարձրացնեմ և ավելի խիստ պաստարով հայտնվեցի Կրեմլի մերձակայքում և դիմեցի, որ որոշ ժամանակվա ընթացքում, եթե գերիները չազատվեն, ուրեմն ես կհրաժարվեմ Ռուսաստանի քաղաքացիությունից։ Այժմ այդ գործը իրավական դաշտում է, ես պետք է Հայաստանի կողմից, իշխանությունների կողմից ստանամ երաշխավորագիր, որ պատրաստեն ինձ տալ Հայաստանի քաղաքացիությունից, որից հետո Ռուսաստանը արդեն իրավական ընթաց կտա իմ քաղաքացիությունից հրաժարման պրոցեսին։ Շատ լավ, հարգելի Քեցյան, սիրելի Գրիգոր, արդյոք անհրաժեշտ էր, որ այսպիսի ծայրահեղ քայլերի դիմեինք, և Մոսկվա բնակ հայերը, և մասնավորապես դուք, նույնիսկ կյանքին վտանգ սպառնացող հացատուլի գնալ, մի րոպե ես ասեմ, թե ինչ է ասում։ Լավ, իսկ միթե, կամ ինչու այսպես ստացվեց, որ Ռուսաստանը, որը ինքը պարտավոր էր այս հարցի ամենամեծ նախաձեռնողը լինել գերիների ազատման, ոչ միայն նախաձեռնող, այլև առաջ տանող, այդ հարցի լուծումը իրենից էր կախված, ինչու դա չարեց, բայց նույնիսկ ամենի զարհուրելին, ամենա զարմանալին մի ուրիշ բան է, ինչու այսպես, կարծես թե ոչ թե տաշնակցի, ոչ թե բարեկամ, այլ թշնամուտիրքը ոնց որ թե գրաված լինի։ Եվ երբ Եվրախորհրդի պատվիրակների այդ վեհաժողովում Հայաստանի գերիների հարցը ներքնվում, և ուղղակի զարմանալի էր, որ այդ հարցի դեմ քվեարկեցին Ադրբեջանը, հասկանալի է, Թուրքիան, հասկանալի է, Հունգարիան, նույնպես ինչ-որ ձևով հասկանալ է, որտև հետ են Հունգարիան էր, որտև մեր զինվորը սպանեցին և սպանողին ուղարկեց Ադրբեջան։ Եվ Ռուսաստանի պատվիրակության ոչ մի անդամ կողմ չքվեարկեց, նույնիսկ ղեկավարը,
ինքը այն Լեոնիդ Սլուցկին։ Նույնիսկ այն տեսեք բանը Իրինա Ռադնինան է, չմիշկասահորդ, որը թվում է թե քաղաքականությունից հեռու մարդ պիտի լինի։ Նույնիսկ նա դեմք լավ եղբայր, սա ինչքանով էր վնասում ռուսական շահերին, ասենք ռուսական շահերը հաշվի առնել էր պետք, առնեիք, բայց սա ձեր շահերին ինչ վնաս էր, եթե հայ գերիները ազատագրվեին։ Հետո նույնիսկ ստերոիդին իրենք էլ ամաչեցին իրենց արարքից, ասեն տեխնիկական սխալ է եղել, լավ տեխնիկական սխալ է, ասենք դե գոնե մի հատ ելույթ ունենայիք, ձեզնից մեկը ելույթ ունենար ի պաշտպանություն այս հարցի, կամ նույնիսկ Թուրքիայից մի պատվիրակ կողմ է քվեարկել, ռուսներից ոչ մեկը կողմ չքվեարկի։ Ինչու է այսպեսի վերաբերմունք դրսևորվել, որ մեր մեղքի համար, դուք որպես քաղաքագետ, խնդրում եմ այս հարցին այս մեկնաբանեք կամ մի բան տվեք։ Ես ասեմ, բոլոր հիմնամահագագրությունները այս ընթացքում գերիների ազատագրման համար անպատասխան նամակներ չենք ունեցել մենք, ունենք 12 պատասխաններ արտաքին գործերի նախարարությունից եւ այլն, բայց ասեմ, բանակցային գործընթացը փակուղու մեջ էր միևնույն ժամանակ, այս մեր տարածած շրջանում պահված էր ոչ միայն Հայաստանի, Ադրբեջանի և Թուրքիայի շահերը, այլ նաև Ռուսաստանի շահը, բացի Ռուսաստանի շահից կան նաև այլ գերհզորների շահեր, հետակայում արդեն Իրանի շահերը տեսանք և այլն, և այս ընթացքում կա մի նրբություն, ոչ Սլուցկին, ոչ Ռադնինան նույնիսկ Եվրոպարլամենտում սեփական ձայնի ու կարծիքի իրավունք չունեին, այսինքն իրանք այս հարցով սեփական կարծիքը կամ ասենք սեփական որոշումը կայացնելու իրավունքը չկար։ Բայց քվեարկում էին, չէ՞, քվեարկել կարծիքը նույնպես։ Միանձնյա գործելավոճը այս խնդրում, ինչպես ասենք հրատաթարն էր, երբ Վլադիմիր մեր նախագահը ասաց, որ նայե տեքստը գրել չէ երագող հայտարարության, ինչ ընթերցեմ ասում է, ես եմ գրել չէ տեքստը, դրա համար կարծում եմ, որ Ռուսաստանի դիրքորոշումը կախված է ոչ միայն մեր հետ, այլ հերթական անգամ այս մեր խաչմերուկում, այս մեր տարածած շրջանում վերամեկնարկի լինելու աշխարհի տարբեր շահերի վերամեկնարկման և վերաիմաստավորման։ Մենք այդ ճանապարհին ենք ու շատ վտանգավոր ճանապարհ է դա։ Բայց միթե այդ ճանապարհին կորչում են բոլոր տեսակի տաշնակցային, բարեկամական, եղբայրական, արդարատատության, ազնվության այս զգացումները միթե վերանում են այդպիսի բախումների ժամանակ, և այդ դեպքում որտեղ մենք փնտրենք մեր տաշնակցին, մեր եղբորը, մեր փրկչին, այսպես կոչված։ Շահերի մեջ միշտ կա առավելագույնը, փոքրագույնները միշտ ծուրադասվում են, ցավոք վերջի 100 ամյակում մեր շահերը միշտ էլ ստորադասվել են, ու դա գիտեք ինչից է։ Ուժեղի մոտ միշտ էլ թույլն է մեղավորվել բանով։ Ոչ միայն, մենք վերջի 30 տարում չենք ունեցել մեր ազգային շահի ձևավորումը, կարծես մենք դեռ լինենք խորհրդային Ռուսաստանի կազմի մեջ։ Այո, մտածողության մենք ընդեր ենք։ Ինչքան արտաքին քաղաքականություն սահմանված Հայաստանի Հանրապետության ազգային շահերի, միևնույն ժամանակ տարածական շահերի, իրավաքաղաքական շահերի կամ հումանիտար, տնտեսական և այլը մենք չենք ունեցել, մեզ ասել են սենց լինելու, ուրեմն էձևովել շարժվել ենք, հետ հեղափոխական շրջանում փորձեր եղան ինքնիշխանության նշույլներ ցույց տալ, հետակայում մենք ունեցանք ախրելի պատերազմ, մենք ունեցանք հրատաթար, ունեցանք Ռուսաստանի բանակի ընդգրկումը, խաղաղարար ուժերի ներկայությունը Արցախում, և
Այժմ ունենք այն անորոշությունը, որի ապացույցը հենց մեր գերիների ներկայությունն է դեր Բաքվի բանդերում։ Առ այսօր մենք չենք ձևակերպել մեր ուզածը։ Լավ, մենք չենք ձևակերպել մեր ուզածը, հասկանալի է։ Իսկ ինչպես ձևակերպեինք, այսինքն մեզ չէր սազում, մեզ չէր տրված լինել իննիշխան, լինել անկախ, մենք իրավունքը չունեինք մեր երկրի ներսում հեղափոխություն անելու, մենք ինքնաճանաչողություն, մենք մեզ ճանաչեինք, մենք նաև ինքնորոշում ունենալ, ինքնուրույն որոշումներ կայացնելու, այդ պարադիգման մեզ չէր տրված, մենք դրան արժանի չէինք, թե դա էլ պետք է թույլտվություն լիներ, դա էլ պիտի հայցեինք հին մտածողությամբ, հին մտածողության իներցիայով, ինչու այսպես ստացվեց։ Մենք մի հատ մեծ հոգեբանական պրոբլեմ ունենք հայերս։ Այո, այո, այո։ Անհատական թե կարծիքներում, թե մարդունակությունում մենք անգերազանցել ենք։ Այո։ Աշխարհով մեկ անհատապես մենք կայացող ազգ ենք։ Այս դա եսն է, եսը։ Մենք կորցրել ենք մենքի թելը։ Այո։ Մեր եսի ծառայությունը մենքին, մենքի շահի ձևակերպումը, դրա համար, ինչպես ասում են Խրիմյան հայրիկի թղթե շերեփը միշտ անգամ մնացել է որպես իրականություն, անհատապես մեր շերեփները բողբացյա է, ու հաշվի չառնելով ավելի շատ ում շահինա ծառայում, մեր, թե այն երկրի, այն հարևանի, ում երբեմն մենք կծնում ենք, թե մեր համար, դրա համար ես ասում եմ, որ վերջի 100-ամյակում, երբ մենք չկարողացանք ոչ մի ձև ձևակերպել մեր ազգային շահը, մեր ազգային ապագան մեր սերունդների համար և միջպետական հարաբերություններում շահերը տարանջատել, սա մերն է, սա ձերն է, սա էլ կարմիր կծերն է, հենց եսի և մենքի փոխհարաբերությունների պակասն է։ Այսինքն մենք չունենք սեփական եսի, սեփական շահի, սեփական ռեսուրսի և սեփական խրջի թելադրանքով կառավարող հանգամանք, որը կբերի ի շահ ընդհանուր մենքի, այսինքն երկիր, յուրաքանչյուր առանձին հայ, թե բաժակաժառերով, թե գործով, թե հոգու կսկիցով, նա հայրենասեր է, նա ծախսում է հսկայական գումարներ, որ չի մտնում Հայաստան, նա ուզում է անի, ոնց, ինչպես, կարծում եմ, որ միասնությունը և վերամեկնարկը, վերաձևակերպումը մեր ազգային շահերի, որպես ազգ, որպես պետություն, որպես ժողովուրդ, դա մեր մտավորականների խնդիրն է, մեր մտավորականները պետք է ձևակերպեն, ներկայացնեն իշխանություններին, և իշխանությունները, գալիք իշխանությունները պետք է վերափոխվեն և վերանայեն այդ ամեն ինչը, որովհետև կառավարել մենակ շահը և ռեսուրսը չի բերելու կայունության և զարգացման մեր խնդիրների, որովհետև մենք տեսնում ենք, թե ինչ է կատարվում, իսկ խրջի կոմպոնենտը վաղուց կորցրած ենք մենք, այսինքն խիրջը ընդհանուրին չի ծառայել, դրա համար մենք չենք ունեցել նորմալ դատաիրավական համակարգ, մենք ունեցել ենք սոցիալական իրավիճակի բևեռացում, հարուստների և աղքատների և այլն, ու մենք առնչվում ենք այսօր ավելի մեծ մասամբ ոչ թե ազգային փրկության իրականության հետ, այլ մենք ավելի շատ բախվում ենք տասակարգային պայքարի, ու սա է վտանգավորը։ Լավ, հիմա տեսեք, յուրաքանչյուր ազգ, այդ թվում և հայը, որպես էթնոս, ունի իր կերպարը։ Աշխարհում քիչ ազգեր կան, որ ունեն էպոսներ։ Էպոսը դա ժողովրդի հավաքական կերպարի նկարագիրն է։ Մեր Սասունցի Տավիթ էպոսը մեր ազգի հավաքական կերպարն է։ Այսինքն մենք ինչ-որ տեղ ծուռ ենք, որովհետև մեր Սասունցի Տավթի հերոսները նույնպես ծուռ են, սասնաձեռներ էին նույնիսկ ասում։
Եվ այս ազգի մեջ կային իսկապես Դավիթներ, որոնք երբեք չէին ցանկանում գնալ Մեսրա Մելիքի թրի տակով. Այո։ Հիմա ես այս թրի տակով գնալու մասին մի քիչ հետո ես էլի կանտրադառնամ այն պահին, երբ Նիկոլը չցանկացավ որ Պուտինի օթակայան գնալ Պուտինին դիմավորել, այսինքն ցույց տալով որ ես սասնածուռ եմ, ես չեմ կա քու թրի տակով անցնեմ։ Եվ սա նույնիսկ շատերը հիմա անգամ մենք հայերս որոշեցինք, որ ամենամեծ սխալը դա եղավ եւ դա եղավ պատճառը, որ մենք պարտվեցինք, որովհետեւ նա չգնաց օթակայանում դիմավ, այսինքն թրի տակով չանցավ։ Այդ դա Նիկոլը մեր ծուռն էր, մենք էլ ենք, եթե գնալ էլի մենք կմեղադրեինք, որովհետեւ մեր երևույթն է այդպես, մենք ունենք ինքնասիրություն, չափազանց մեծ ինքնասիրություն եւ արժանապատվություն չափազանց մեծ։ Եվ դա ծրի աստիճան, այսինքն էգզիստենցիալ աստիճանի վերածվեց։ Ինչևից է սա այսպես, ասենք թե մենք այդպես ծուռ ենք, բայց մենք ունենք նաև մեր էպոսում կան նաև ցրան վերկոներ ներողություն այդ բառի համար, դա էլ է մեր էությունը։ Մյուսներն էլ ասում են, ի՞նչ եք ասում, սխալ արեցինք, մենք սենց պիտի անենք։ Եվ որքան էլ զարմանալի այդ վերգոները մեր ազգի մեջ շատ շատ են, եւ ինչքան է զարմանալի, որ հաճախ մենք մեզ ավելի շատ ենք փնովում, ավելի շատ ենք կեղեքում, մենք մեզ ավելի ենք նսեմացնում, նվաստացնում, քան տակ փորձեր անել թուրքե կամ ադրբեջանցին, որոնց մենք համարում ենք մեր թշնամին։ Լավ, այսպես ուր կգնանք։ Մենք ներս մեզ երբ ենք գտնելու կամ ինչպես ենք գտնելու, արդյոք մենք կարող ենք փոխվել եւ մոռանանք այդ բոլորը ու տառնանք, չգիտեմ, մի այն ազգը, որը ինչպես դուք եք ասում, համաշխարհային շահերի այս կիզակենտրոնում մենք բոլորի հետ հարմարվենք, ռուսի հետ ասենք, դու ես մեր փրկիչը, չնայած ես մի քիչ հետո մի պատմություն կանեմ, որ ինչքան ռուսն է մեզ փրկիչ եղել, նույն չափ գուցե ավելի մենք ենք ռուսի փրկիչ եղել, ես մի դրվակ կպատմեմ մի քիչ հետո, եթե կուզենամ, որ դա դուք օգտագործեք ձեր հետագա զրուցներում, երբ որ Մոսկվա գնաք, այնտեղ ես փաստական տվյալ կներկայացնեմ, որով դուք կարող եք ուզած ժամանակ ներկայացնել մեր ռուս ընկերներին։ Հա, լավ, այսպես ասենք թե մենք չենք կարողանում, որովհետև այս բնավորությունն ունենք։ Հիմա դուք որպես քաղաքագետ ի՞նչ եք տեսնում, ի՞նչ է լինելու այս թոհուպոհի մեջ, այս խառնաճաղանչ խառնաշփոթի մեջ, որտեղ պետք է մենք, ինչպես պիտի կողմնորոշվենք, ինչ պետք է անենք, եւ որպես կոնֆլիկտաբան, սա մեծ կոնֆլիկտ է, համաշխարհային կոնֆլիկտ է, այս կոնֆլիկտից ինչպես մենք դուրս գանք։ Առաջինը, մենք թվարկեցինք, դասակարգեցինք վերգոներ եւ Դավիթներ, այո, եւ քերի թորոսներ, այդ քերի թորոսներն էլ մեր մտավորականներն են, ասենք, եւ քերի թորոսներ։ Միչեւ մենք չսովորենք ինքնակնդատ լինել, մեր մոտ ոչինչ չի լինելու։ Մենք չափից դուրս ենք ինքնակը, իրա ուտում ենք իրար։ Չէ, ինքնակնդատ, անհատական ինքնակնդատություն, անհատական մակարման աստիճան, մենք պետք է մեր ասելիք միտքը փորձենք մեր ինքներիս վրա, դուք ասում եք, չէ, ինչի դուք կանգնեցիք, նո ցույցերի ժամանակ։ Ես ուզում եի ամեն ինչ ես փորձեի, ոչ թե ասեինք, որ ասեի, որ գնաց եկեք կանգնենք, չէ, այո, մենք պետք է սովորենք իրար հետ կառավարել շահը, ռեսուրսը, խղճի կշերքով, արդարության կշերքով։ Ավետիք Սահակյանն էր, չէ, ժամանակին ասում, ասում, մենք աշխարհից պահանջում ենք մենակ արդարություն։ Միևնույն ժամանակ հակադարձողները ասում էին, որ արդարությունը մենակ պահանջով չի լինի, չէ, արդարությունը լինում է հեզորության, ուրեմն մենք կտանք պատասխանը, մեր գալիք ապական հեզորանալու մեջ է, ինչպես հեզորանանք, եսը պետք է մենք տանա, որ հեզորանանք, մենքը, մենք բոլորս ենք, բոլորս, բայց կենտրոնում պետությունը եւ պետական շահը, անձնական շահերը պետք է զոհենք, անձնական ռեսուրսները պետք է զոհենք, մեր եսից պետք է կտրենք ու տանք պետության զարգացմանը։ Բայց իրենի գրիքով համաշխարհային, ես մի բան ասեմ, ես ուրախ եմ, երևի դուք ճանաչում եք Ռուբեն Վարդանյանին, այո, այո, մեր բարեգործ ֆիլանտրոպին, նրանք սկսել են Armenian Futures նախաձեռնությունը, երբ
փորձում են շատ լավ նախաձեռնություն է 15 կետերը ես նայել եմ բայց դա ինստիտուցիոնալ որակման եւ աշխատել աշխատեցնելու համար քրդաճան աշխատանքի պետք է սարաժումս ու չեմ միացել օգտվելով արդից ասեմ որ ես մտադիր եմ միանալ ինչ համար որովհետեւ նորից եմ ասում մենք ազգային գաղափարախոսությունը կարող ենք դնել երկու բարի մեջ եսը մենք է դառնալու եսը պարտավորվում եմ մենքի ծառայել այսինքն սա մեր ինքնության պահպանման կոդն է եթե մենք սա չարեցինք մեր մոտ ոչինչ չի ստացվում ուրեմն տեսեք մի հատ շատ նշանավոր մարդ ես համաձայն եմ նրա հետ ասում է աշխարհը ես եմ այո Աշխարհը ես եմ ասում եմ։ Հետո բացը դրում եմ։ Ես կամ աշխարհը կա, ես չկամ աշխարհը չկա։ Այսինքն պետք է եսը վերացնել, եսը կոտրել, եսը միանգամից մենք չպիտի դառնա։ Եսը պիտի պահպանի, եսը դա անհատն է, անհատականությունը միշտ պետք է պահպանել։ Եթե չլինի անհատականություն, չի լինի լիտեր, չի լինի առաջնորդ։ Հետևաբար այդ եսի ու մենքի այդ հարաբերակցությունը, այդ ճանապարհը դա Վերջին հաշվում մենք ինչ ենք ասում, մենք Աստված ենք ստեղծել, չէ՞։ Աստվածը կա այնքան, ինչքան մենք կա, մենք մեռանք, Աստվածն էլ մեզ հետ մեռնում է, չէ՞։ Այսինքն մարդը ինքն է ստեղծում, իսկ բոլորս մենք ենք։ Սա մեծ փիլիսոփայություն է, դուք գիտեք ինչ ասեմ։ Կներեք, ընդհատեմ, ուրեմն, այո, ճիշտ եք, եսն է առաջնայինը, ինչու համար ես բարոյա հոգեբանական իր աշխարհ ընկալումն է հետո իր տեղը մենքում այսինքն ով ենք մենք չէ ասում ենք մենք հայերս մենք կորցրինք մենք պարտվեցինք չէ ով ենք մենք մենք ով ենք երկիրը չէ մեր ընդհանուր շահերը պարտված համարում ենք որովհետև մենք դուժող կողմ դարձանք եսը մենք դառնալու մեջ երբ ես ասում եմ ի նկատի ունեմ որ յուրաքանչյուր հայ ունի գայթակղություններ համամիտեք այո այո բնական է պիտի ունենա մոտավոր հաշվարկներով յուրաքանչյուր հայ անհատ տարեկան հազարավոր դոլարներ է գործնում իր չզսպելով սեփական եսի գայթակղությունները համամիտեք այո ես դա մի ձևակերպում եի տվել յուրաքանչյուր մարդ ունի շահագրգռություն շահը իրեն է մնում գրգռը ուրիշներին Ես ինչ եմ ասում, ես ասում եմ, ժողովուրդ ջան, եկեք, ինքնակառավարենք մեր շահերը, ռեսուրսները, մեր կայթակեղություններով ծախսած գումարները եւ այլն հատկացնենք եւ համարենք, որ ունեցանք մենք եսի ինքնության անձնագիր, այսինքն ես 1000 ռուբլի ամսական տվի սեփական պետությանս Հայաստանին 1000 ռուբլի, բայց ստեկա եսի շահի կառավարման յուրաքանչյուր լավ գործ որ միապավում է պետք է ինչու համար այսքան ժամանակ չեն կարողացել տարիներ շարունակ հարյուրամյակներով մեր մեծերը անդադար ասել են որ ժողովուրդ մեր փրկությունը մեր միասնության մեջ է եւ այլն չէ ինչի չենք միացել հասար երեք բանի մեջ է այսինքն շահն ու ռեսուրսը նորմալ չեն կառավարվել որովհետեւ մենք միշտ անտեսել ենք խղճի կառավարումը մեր այո այո Դրա համար ես նորից եմ ասում, այն ինչ գայթակղություններով մենք գործնում ենք, եկեք չգործնենք, եկեք մենք մեր սեփական ներքին դիսցիպլինան հասցնենք նրան, որ մենք ասել ենք արդեն եզրակացին, ժողովուրդ մեր ազգային շահը կարող են նորից 100 ամյակ հետո վճռեն գրիչի մի քանի շարժումով առանց մեզ հարցնելու Դրա համար քանի որ մենք եզրակացիներոք ուրեմն բոլոր յուրաքանչյուրը պետք է պատրաստ լինեն միացման process-ին, բայց միացումը պետք է լինի շահավետ, եսին։ Ինչպես անենք որ միանա։ Կասեմ, անդամավճարը, որ դա ապակա միացության, ասենք, կազմակերպությունում պետք է անդամավճարի դեմ պետք է անպայման ծառայություններ ստանա ինքը։ Իրավական, սոցիալական, տնտեսական, բիզնեսով եւ այլն։ Այսինքն մենք փակ դռներից պետքա դառնանք բաց դռների հասարակություն։ Մենք պետքա սովորենք իր հետ շահ կիսել, ռեսուրս կառավարել եւ անպայման համարել, որ ամեն ինչի ակունքը խղճի կշերտնա։
Այդ բաց դռներ ասիր, բաց հասարակություն ասիր, ես փշաքաղվեցի, հանկարծ մեզ մեղատրեն սորոցականությամբ, նրանց էլ ասում եմ, բաց հասարակություն, նրանց մի ժամանակը տենց էին ասում, չէ, տենց էլ կոչում են, լավ. Մեզ մեղատրողները պետք է մեր հոգին ունենա, որ մեզ մեղատրեն։ Հա, բայց մի հետարքիր ուրիշ բանի մասին եմ ես ուզում խոսել այս պահին, տեսեք, բժիշկները հոգե վերլուծաբանները, հոգեբուժները ասում են, եթե հասարակության մեջ 6 ամիս շարունակ անընդհատ տևում է ստրեսային իրավիճակ, ապա անխուսափելի է այդ հասարակության մեջ պարանոիդը, հոգեխանգարմունքը։ Հիմա մենք կարծես թե այդ 6 ամիս անցանք, մենք 6 ամիս ստրեսային վիճակի մեջ էինք, մի կողմից էս անտեր կորոնավիրուսը եկավ, մի հատ ստրես բերեց, դա դեռ չմարած եկավ այդ չարաղետ պատերազմը, որը ավելի խորացրեց, որը ավելի շատ մեզ էր, այդ էն ամբողջ աշխարհին էր, մենք աշխարհից բացի մենք ինքներս ունեցանք այս ստրես, և հիմա մի տեսակ ստրեսային պարանոիտական վիճակի մեջ ենք։ Այս պարանոիտի ժամանակ սովորաբար նաև հոգեվերլուծաբաններն են ասում, մարդիկ անպայման մեղավորներ, սիրելիներ և ատելիներ են փնտրում, մարդիկ չափից դուրս սկսում են սիրել մեկին, վերածվում է պաշտամունքի և չափից դուրս ատում են մեկ ուրիշին, այսինքն մենք երբեմն այդ մեր սերը և մեր ատելությունը, եթե ուրիշ մեր մեջ երբեմն մենք մեզ ենք սկսում ատել, և շատ հաճախ հենց այդ Մոսկվա բնակ մեր հայերի մասին եմ ասում, այնպիսի գրառումներ են անում, որ մտածում ես, այ մարդ, ադրբեջանցին, թուրքը մեր մասին, հայի մասին ես կամ ոչ չէր կարող արտահայտվել, կամ ոչ մի Մոսկվա, հենց մենք ինքներս, մեր Հայաստանի հայերս, մեր մասին այնպիսի բաներ են գրում, որ մեր թշնամին նույնիսկ երևի կամաչի մեր մասին այսպիսի բաներ գրել, սա հոգեխանգարմունքի է վերածվում, կամ ստացել ենք ռուսաֆոբիա, կամ ռուսաջացություն, կամ ռուսասիրություն, երկուսն էլ ծայրահեղ չափերի, կամ նիկոլապաշտություն, կամ նիկոլաջացություն, կամ բան ասենք Ռոբերտ, կամ սկսում ենք սենց մարդ մանգալ, իմիջայլոց շատ հետարքիր ես քիչ առաջ, որ Դավթի մասին էի խոսում, Դավիթը Մեսրա Մելիքի դեմ գնաց կրվի, մենակ գնաց, զորք չէր տարել հետը, ասում, մենք սովոր ենք, որ մեր ընտրած մարդ ինքը մենակ գնա, նա մեր Դավիթնա, ինքը իրի մենակ գնա կրվի, եթե հաղթեց, ինքն է հաղթում, մենք ենք հաղթում, եթե պարտվեց, ինքն է պարտվում, այս մեր հոգեկերտվածքի մեջ ինչ-որ բաներ, հոգեկան խանգարմունքի բաներ ենք մենք նկատում, տեսեք, մի քանի օր առաջ ես Facebook-ում կարդացի մի հատ ինֆորմացիա, ասում են, թուրքերը եկել մտել են Սևան, լողանում են Սևանում, այ եղբայր, փշաքաղվեցի, այս տեղեկություն, և ասողները գիտեք ինչ, երբեմն, ոչ թե սովորական այս Facebook-յան օգտատերեր են, որոնց գրագիտության աստիճանը չգիտենք, կամ քաղաքագետը, հիմի լիքն են քաղաքագետներ, ինչպես առաջ երկարվեստը լիքներ ռաբիս երկիչներով, հիմի էլ ռաբիս քաղաքագետներով, հիմա այսպես ասում ենք, ինչ է նպատակն, ինչ ենք մենք նման ինֆորմացիաներ տարածում, ես այս պահին հիշեցի Սոկրատեսի մասին մի պատմություն կա, զրույց կա, Սոկրատեսին ասում են, դու գիտես ինչ ասել քո մասին քո ընկերը, ասում է, ինչ ասել, չգիտեմ, բայց ասում է, ինձ այդ տեղեկությունը հայտնելուց առաջ խնդրում եմ 3 մաղով մաղես, նոր ինձ հայտնես, բայ ինչ 3 մաղը, ասում է, առաջինը, ճշմարիտ է քո տեղեկությունը, ասում է, դե չգիտեմ, ես էլ ուրիշից եմ լսել, հիմա այդ Սևանում թուրքերի հայտնության մասին այդ նրանց եմ հարցնում, ճշմարիտ է, ասում է, ես էլ ուրիշից եմ լսել, ասեց, այս մաղով չես մաղել, այսի մեկ, երկրորդ մաղը, ստուգված է, չէ, ասում է, անհրաժեշտ է արդյոք այդ տեղեկությունը ինձ, եսի մտածում, ասում է, դա չգիտեմ, անհրաժեշտ թե չէ, դու ինքդ որոշի, ասում է, ես որոշեցի, որ անհրաժեշտ չէ, ես էլ չանցավ, ասում է, երրորդ մաղով մաղիր, օգտակար է ինձ, թե ոչ,
Ասում էր, չգիտեմ օկտագը։ Հիմա ասենց է, իմ այդ տեղեկությունը, որ մեզ հայտնեցիք, թուրքերը եկել լցվել են Սևան, այս իրեք մաղերից, որ մեկով էլ չի անցել, այսինքն ոչ օկտակար է մեզ դա, ոչ անհրաժեշտ է մեզ, ոչ էլ ստուգված է, բայց ինչի եք ասում, այսինքն դուրս է գալիս, որ թշնամին մեր մեջ աշխատում է իր գործակալներով, հիմա ասում եք, մենք գործակալներ եք, Սևերի սպիտակների եք բաժանում հասարակությունը, հներույն նորի, դա պրոցես է, գործընթաց է, բոլոր հեղափոխությունների ժամանակ էլ լինում է, Սև սպիտակ, ռուսները ունեին կարմիր ու սպիտակ, մենք էլ ունենք սև սպիտակ, սա պրոցեսներ են, այս հասարակական գիտակցության մեջ խաթարում է տեղի ունեցել, ես կխնդրեմ, որպես քաղաքագետ, այս հարցերի մասին մեր զրույցը տանեք։ Մենք չունենք ինքնազսպման մեխանիզմներ, ինքնազսպման մշակույթ, քաղաքական մշակույթ, պայքարը որպես պայքար։ Ձեր բժշկական ախտորոշման դիտարկումը շատ ճշգրիտ դե, որ վերազվել է պարանոյայի եւ 6 ամիս եւ այլ։ Ես կասեի ոչ 6 ամիս, մենք 3 տարի է պարանոյայի մեջ ենք։ Երեք տարուց ավելին է մենք պարանոյայի մեջ ենք, երբ սկսվեց հեղափոխական պրոցեսը, հետագայում հեղափոխությունը հաղթեց, իշխանափոխություն եղավ, Նիկոլ Փաշինյանը եկավ եւ այլն, 6 ամիս մենք տեսնում էինք, թե ազգային ժողովում մեծամասնություն կազմող նախկին գործիչները ինչպիսի ցածրակույն, ասենք մշակույթով էին վերաբերվում նոր իշխանությանը, ձեզ օր ու արև չենք տալիս եւ այլն։ Անցավ երկար ժամանակ, նույնիսկ պատերազմի ժամանակ մենք չհամախմբվեցինք, պատերազմի ժամանակ Նիկոլ Փաշինյանին տապալումը դարձավ միակ փրկությունը ընդդիմախոսների համար։ Ինչ լինում է թող լինի, մենակ Նիկոլը չլինի։ Այսինքն մեր ներսում, մեր սեփական երկրի, ես եղել եմ Արցախում պատերազմի ժամանակ, գնացել եմ, այո, սարսափելի էր ընկալել այդ փաստը, որ նույնիսկ պարտվելը, սեփական պարտությունը դառնում է շահավետ քաղաքական ենթատեքստերից ելնելով, հետագայում ժամանակը ցույց տվեց, որ այո, մենք ունեցել ենք գեներալներ, ովքեր ունեցել են սեփական քաղաքական ճաշակը, քաղաքական սեփական ճաշակով, ասենք Նիկոլ Փաշինյանը որպես գերագույն հրամանատար, նա կարելի է անտեսել դրա շահերը, զանգել, մեկ ուրիշի հետ խոսել, հորդակցել եւ այլն, քանզի պետք էր վեր քաղաքական լինել, վեր անձնյալ լինել եւ մենքը զոհել, ես զոհել մենքին, քանի որ Երաբլուրում համբարձված եւ ամփոփված մեր զավակները, դա է մեր ազգի գերագույն դրսեւորումը, եսի, մենքի համար զոհողությունը, դա է մենքի իմաստը, կյանքը զոհել։ Իսկ երբ ես Մոսկվայից գոչ արեցի իմացյալ մահը, կարևորելով համախմբել եւ գնալ պատերազմ, ես չէի կարող չգալ ու չգնալ Արցախ, ինչու համար, որովհետեւ ես կոչ անող չեմ, եթե պետք է զանգ կախել, ուրեմն ես անպայման կփորձեմ ինքս կախեմ ու իմ հետերից թող գան կախեն։ Ես ասեմ, որ նույնիսկ դոկտորական աշխատանք եմ գրել ու կանգ է արել, ասենք պատերազմի բանով, հայկական ժողովրդավարությունից Ռուսաստանում սարսափում են, ասեն։ Ոչ միայն Ռուսաստանում, գուցե աշխարհում էլ են արդեն։ Նույն բանով ասենք, պոստսովետական պրաստրանստվի ասենք, հետ խորհրդային ասենք տարածաշրջաններում բոլոր սարսափում են, բայց ես ասեմ, գաղտնիքը, մենք իրավունք չունենք ներգրելու և ներդնելու տեսականը, մենք վերցնում ենք ժողովրդավարությունից հիմնական դրույթ, ինչը մարդուն իծնե հարիր է, նորից վերադառնում ենք շահին, խղճին, ռեսուրսին և նորմալ կառավարմանը, հասարակ ինստիտուցիոնալ կառուցումները, որոնք ես հետագայում հեսա ընտրություններից հասնելուց հետո ես պետք է իմ կիսատ աշխատանքը, բայց որպես հիմք նվիրելու եմ ես ապագա կառավարման, այսինքն գիտականության ես վերածում այս պրոցեսը, ես դա նվիրելու եմ ասենք ապագա իշխանությանը, ասելով, որ ժողովուրդ ջան, եթե մենք միաբանվելու կարիք ունենք, ուրեմն մեզ պետք չի կորալ, որ մենք ժողովուրդ
Հասեք, եկեք, մի բան չէ, լուր։ Ներդեից ինչ են սարսափում։ Ներդեից սարսափում են, որովհետև ներդեի գաղափարախոսությունը մեզ տանում է դեպի միասնության։ Ինչ է մեր միասնությունից վախենում։ Իրանք վախենում են, որովհետև հզոր հայությունը, մենք իրոք ցանցային պետություն ենք, մենք մեր 3-4 անգամ գերազանցում են մեր սփյուռքը, մեր բնիկ բնակչությանը, չէ՞ երկել։ Այո, այո, այն Լուարենս արաբացու խոսքերը հիշեցի, ասում է, եթե հայերին ինքնուրույն տաս, ինքնիշանություն տաս, աշխարհի տերը կդառնան եւ բոլորին կենթարկեցնեն իրեն։ Այ դրա համար էլ մեզնից, դրա համար ասում են, նրանից վախում է հույնը, թուրքը, ռուսը եւ մնացած բոլորըս պետք է վախենանք, նրանց պետք չի տալ ինքնուրույն, ինքնիշանություն պետք չի տալ հայերին։ Ես մեծ ծգտում ունեմ ու մեծ հավատ ունեմ, որ մեր միաբանությունը համաշխարհային կայանալու է, բայց ես պետք է լինեմ ամենախոս, ամենալուր համախմբողներից մեկը։ Այսօր խոսում եմ ես, մյուս եթերների ժամանակ ես լրելու եմ այդ մասին։ Ես քիչ առաջ քեզ խոստացա, լավ գործը պետք է լուր արվի։ Հիմա տեսե, մենք շատ ընկճված, նվաստացած վիճակում ենք հիմա, երբեմն նույնիսկ մենք մեր արժեքը չենք գնահատում։ Մի բան կար, անգլացի մի հայտնի պատմաբան կա, Մարշալ Լենկ, ասում է, Հայաստանը քաղաքակրթության օրանն է, հայերը այնքան շատ բաներ, այնքան շատ երջանիկ իրենց կզգային, եթե իմանային իրենց իսկական պատմությունը։ Մենք մեր պատմությունը չգիտենք, դրա համար էլ այսօր ինենք ենք էլ, ու չենք էլ գնահատում, մենք մեր արժեքն էլ չգիտենք։ Ինչ ասեմ, այսպես է ստացվել, քիչ առաջ ես ասեցի, որ ռուսները մեզ փրկիչ են տարել, այդպես է, մեր ընկալումների մեջ առանց Ռուսաստանի մենք գորած ենք, Ռուսաստանն է մեր փրկիչը, այնքան ենք ասել, որ ռուսն էլ է հավատացել, որ իսկապես ինքը մեր փրկիչն է, բայց ասում է, թե ես իրա փրկիչն եմ, իմ ձեռքն, ուզենամ փրկեմ, ուզենամ չեմ փրկի։ Բայց ես կուզենայի, որ դուք Մոսկվա բնակ հայեր եւ դուք որպես այդ կարծի գիտակ մարդ, մի հատ մի շատ պատմական փաստ կա, որը կարող եք գնալ եւ ստուգել, հենց Մոսկվա գնալից խնդրում եմ մտեք Կրեմլի մոտ մի հատ տաճար կա, Սուրբ Վասիլի Երանելու տաճար։ Այդ տաճարում կա մի խորան, այդ խորանը հայկական խորան է, Գրիգոր Լուսավորիչի անունով։ Դե գիտեք երբ են դրել այդ խորանը։ Այդ խորանը դրել են այն ժամանակ, երբ 1380 թվականին, դուք գիտեք, չէ՞, ռուսները մենք պատմությունից լավ գիտենք, 300 տարի թաթար-մանգոլական լծի տակ մնաց, 300 տարին փոխում է ազգի ամբողջ էությունը, գենոֆոնդն է փոխում, ռուսի գենոֆոնդը լիարժեք չի, ռուսի ինչ, ռուսը եղել է մի փոքրիկ գետեղը, ռուսանով այդ ռուսի գենոֆոնդի մեջ թաթար-մոնղոլական այդ գենոֆոնդը կա ու մնացել է, դա իր հերթին թող մնա, բան չունենք ասելու, բայց ռուսը 300 տարի չկարողացավ մի հատ ծպտուն անգամ հանել թաթար-մոնղոլ, նույնիսկ հայերն ու վրացիները 2 անգամ ապստամբել են թաթար-մոնղոլների դեմ 1228 եւ 56 թվականներին, հայերը եւ վրացիները։ Ռուսները փորձեցին 1380 թվականին Կուլիկովյան ճակատամարտում, հայտնի բան է, պատմությունից մենք գիտենք, Կուլիկովյան ճակատամարտում բանը Դմիտրի Տոնսկոյ եւ Մոսկվայի բան Դալգարուգին իշխանի գլխավորությամբ թաթար-մոնղոլների դեմ կռիվ տալ։ Կռիվը սկսվել էր հերվից, եկավ թաթար-մոնղոլական հեծելը, դրանք էլ որ գալիս էին, այնց ահավոր ձայներ էին հանում, այնց ահավոր ձայներ էին հանում, որ այդ ձայնից ռուսների շարքերը կազմալուծվեցին, փախան եւ թաթար-մոնղոլների դեմ է դուրս գալիս հայոց այրուձին, հայոց այրուձին։
թաթարները կանգ են առնում, չէին սպասում սենց հայոց այրուձին նրան ցեցելազորի դեմը, եւ հենց որ թաթարները կանգ են առնում, ռուսները գալիս են, եւ այդտեղ հաղթեցին ռուսները, եւ այդ մամայը են ասում, ինչ են ասում, եւ այդտեղ կոտորվեց մամայը, եւ այդտեղ ռուսները ազատ, այսինքն ու հիմա ով ու փրկեց, եւ մենք էլ իրենց ենք փրկել, գուցե հատուցման ժամն է եկել, իրենք էլ մեզ պիտի հատուցեն. Ասպես բեչյես հոգեբանությամբ առաջ, սա պետք է ռուսի մեջ կան շատ առաջավոր մարդիկ, կհասկանան։ Ուրեմն յուրաքանչյուր պատմական երևույթ ունի երկու հետազոտման գործառույթ, այսինքն երկու մոտեցում հետազոտման։ Հարցը դրվում է պահային ընկալման, վերլուծության և որոշման կայացման, միևնույն ժամանակ քաղաքակրթական։ Այո։ Մենք ողբերգական իրականության մեջ ենք, երբ պահային որոշումով լուծվեց հայոց հարցը եղեռնից հետո, պահային որոշմամբ մոսկովյան պայմանագիր, Լենին, Քեմալ եւ այլն, եւ դա տևեց հարուրամյակ, դրանով իրանք ունեցան զարգացում, իսկ մենք ողբացինք եւ տարեկան մի անգամ բաժակաճառելով հիշեցինք երևանի process-ը, ոչինչ չկարացինք անել, ինչու համար, որտեղ մեր մոտեցումը աշխարհին քրիստոնեական քաղաքակրթություն տվող որպես ազգ, մենք չկարողացանք ներկայացնել եւ ձևակերպել մեր պահանջը, մեր շահերը։ Այսօր նորից եմ ասում, մենք աշխարհին տալու և պահանջելու ունենք։ Առավելագույնը մի բան է, մենք իրոք քաղաքակրթական օրգան ենք, մենք պետք է անպայման լինենք հավեր, դրա համար մենք պետք է ճիշտ ձևակերպենք մեր ազգային շահը այսօրվա պարտորոշ ժամանակաշրջանում, և վերանայենք միակ կենտրոն մենակ, ասենք, Ռուսաստանի դաշտության, բարեկամության վրա հիմնած արտաքին քաղաքականությունը մենք պետք է դարձնենք անպայման բազմաբերել, այլ ընտրակ մենք չունենք։ Այն, որ ասում են ձևերը մի զամբյուղի մեջ չի կարելի դնել, ձևերը մի զամբյուղի մեջ, որպեսզի մեր շերեփը դառնա անպայման ոչ թե թղթե, այլ երկաթյա, մենք պետք է ունենանք բազմաթիվ բարեկամներ, և բոլոր բարեկամների հետ մենք պետք է ունենանք անպայման շահեր։ Բայց մեզ հետ բարեկամություն կանեն, եթե մենք մեզնից բան ներկայացնենք, ուրեմն առաջին հերթին մտածենք մեր հզորացման, մենք հզորացման մասին մենք պետք է ինվենտիվիզացիա անենք մազգով, ռուք ի միսլի։ Ես էստեղ հիշեցի, գիտեք, 1948 թվականին մեր հրեաների ճակատագիրը շատ նման են իրար, այս երկու ազգերին շատ նման է իրար։ Ես Մոսկվայում աշխատելու ժամանակ մի հրեայի պատգամախոսի են իրենց վանին հանդիպեցի, նրա մասին լսած կլնեք, Լև Արնոլդովիչ Վագներ, նա է գրել Հովհաննես Այվազովսկու մասին գիրք է գրել, այդ մարդուն հանդիպեցի, ինքը ինձ հետ զրույց ունեցավ, բան ինձ առաջարկեց, այն ժամանակ Մոսկվայում մի հանդես էր լույս տեսնում, Նոյեր կոչվում, հայերը և հրեաները միասին մի հանդես էին հրատարակում, հայ ժուրնալիստներ և հրեա, ինձ հրավիրել էին, որ ես աշխատակցեի եթե, այս մարդը ինձ մի բան ասեց, մենք հայերը և հրեաները իրար շատ նման ենք, մենք նման ենք անտառի բարձր կատարներին, որը միշտ հողմնահարվում է, կայծակնահարվում է, իսկ մեր փեշերի տակ, ասում է, այն թփերը աճում են, արմատակալվում են, բայց բոլոր փորձանքները մեր գլխին է գալիս։ Եվ 1948 թվականին, երբ հրեան Իսրայելը պետք է ինքնիշխանություն ձեռք բերեր, դե այն ժամանակ նրանց հովանավորը Ամերիկան էր, ինչպես որ հիմա մեր հովանավորը Ռուսաստան է, Ամերիկայի արտաքին գործերի նախարարը, պետտեբինի բանը, մարշալը վերջնագիր է ուղարկում, որ դուք վերջ տվեք
դուք վերջ տվեք, դուք հիմա այն ժամանակը չէ, որ դուք ինքնուրույն տարնաք, դուք մնացեք Անգլիայի Հովանու բանի պրոտեկտորատ որպես, ՄԱԿ-ի գրի բան մի արեք, վերջ տվեք, դուք այդ մասին չմտածեք։ Եվ հրեաները ինչ պատասխանեն իրենց հովանավորին, ասին, մենք չենք ուզում ազատություն ձեռք բերել մեր ինքնասպանության հաշվին, հիմա մենք չենք ուզում դաշնակցային հարաբերություն ունենալ մեր ինքնասպանության հաշվին, այսպես պիտի մենք, եւ դրանից հետո ամերիկան հաշվին նստեց Իսրայելի հետ, եւ մինչեւ հիմա էլ Իսրայելի հետ անկեղծ ու շիտակ ընկերակցությունը, մենք երբ մեզ ցույց տանք, մեզ հետ հաշվի կնստեն, մենք հնարավորություն ունենք ու տա լինելու է բազմավեկտոր արտաքին քաղաքականությունը, մեր փրկությունը դրա մեջ։ Դե մենք արդեն կարծես թե մոտենում ենք, քիչ ժամանակ է մնացել, ձեր ինչ կասեք, ամփոփեք, ձեր ամփոփիչ խոսքը ասեք։ Իմ ամփոփիչ խոսքը հետևյալն է, շնորհակալություն հրավերքի համար, մեր փրկությունը մեր միասնության մեջ է, պարտքն է հիմա ամեն հայի, նայել հային, թե գուզ օտար որպես մոտիկ արյունակցի, եթե չարվի այս ամենը, ցավն ու վիշտը մեզ գուղեկցի, փրկությունը հենց մի բանում, միասնություն, միասնություն, միասնություն։ Այդ այն մի բանն է, որ չենք կարողանում, բարը կա, հասկացությունը կա, բայց դրա ես թե տեսականորեն, թե կորդականորեն օգնելու եմ, որ գայանա միասնությունը, ոչ միայն Ռուսաստանի հայության, ոչ միայն այլ երկրների, այլ ընդհանրապես ես չեմ խնայելու ուժ, երանդ, կարողություն։ Մենք էլ Հայաստանում էլ մի խումբ մարդկանցով փորձեցինք, ես պատրաստ եմ շփվել հայկազուններ միաբանություն ստեղծել, շատ մարդկանց, շատ մարդկանց եմ պատրաստ հանդիպելու, ազագիր հրապարակեցի, ես էլի չստացվեց, բայց հույսս չեմ կորցրել, շարունակելու ենք, ես կխնդրեմ, որ դուք էլ Մոսկվայում այդ նույն միասնության կաղապարով առաջնորդող մարդկանց հետ ես պետք է անքանակ հանդիպումներ ունենամ, բոլորի հետ համագործակցելու, ես մեծ հույսեր ունեմ եւ կարծում եմ, որ մոսկովյան համայնքը, հսկա համայնքը, որ մեր երկրի բնակչության չափ, մի կեսը Մոսկվա է, մի կեսը ուրիշ տեղ, Մոսկվան դա մեր մյուս կեսն է, մենք միասին լինենք, երբեք չստանանք մոսկվացիներից այն խոսքերը, դառն խոսքերը, այն լուտանգները, որ թափում են մեր ազգի, անգամ այնքան են հիասթափության խոսքեր ասում, որ մենք հրաժարվում ենք մեր հայությունից, ոչ ժամանակավոր է, ինչվեց է, այս լավ դրական նոտայով էլ ավարտենք մեր հաղորդում, իմ շնորհակալությունն եմ հայտնում մեր իմ զրուցակիցներ մոսկովյան քաղաքագետ, հանդրահայտ, արդեն մեծ ճանաչում ձեռք բերած այն սրսուր հայ, իմ երկրացի, ինգնել է Ջավախքից, ես էլ եմ Ջավախքից, նաև սա է միավորել ստերոյթին մեզ, սիրելի Գրիգոր Քեցյանին, շնորհակալություն։